Հրապարակը գրում է 2020 թվականը իշխանությունների համար կլինի լրատվամիջոցների դեմ խաչակրած արշավանքի տարի։ Գիտեք, ԱՄԵԿ Plus-ը դիմել է դատարան իրեն լիցենզիայից ապօրինի զրկելու հարցով։ Հասկանալի է, չէ՞, իրենք հաղթելու են դատարանում կապուղի տալու հարց է առաջանալու։ Թիրախավորված են 5-րդ ալիքն ու Arm News-ը։ Կփորձեն պատճառներ գտնել դրանցից մեկին եթերից զրկելու համար, չնայած Փաշինյանի ասածը, թե երկու հեռուստաընկերությունների լոգոյի վրա պետք է գրել կոռուպցիա TV-ի վերաբերում էր Թավադյանին պատկանող TV 5-ին և Մայրապետյանին պատկանող H2-ին, ասել է իմ քայլի պատգամավորը։ Կարծում եք կհաջողվի, հարցրել է թերթը, այո, ստոպ չի լինելու անհրաժեշտության դեպքում քրեական գործեր են հարուցվելու հիմնականում ֆինանսական խախտումների ու ներդրողների մասով, ընդ որում հարցը լուծվելու է խիստ քաղաքակիրթ օրենսդրորեն, արդեն աշխատում են այդ ուղությամբ, նշել է աղբյուրը։ Իսկ ճիշտ է, որ Վլադիմիր Կարապետյանը գնալուց առաջ դեկտեմբերի վերջին լրատվամիջոցների ցանկ է կազմել, թե մամլոխոսնակները ում հարցերին պետք է պատասխանեն, ում ցրեն։ Խոսնակներից շատերը պարտաճանաչ աշխատել են, չեմ կարծում, որ նրանք ֆորս-մաժորի մեջ են, այդուհանդերձ լուրջ աշխատանքներ տարվելու են պարզելու տարբեր լրատվամիջոցների կապերն իշխանական աղբյուրների հետ արտահոսքերի մասով։ Ամեն ինչ արվելու է նրանց ջրի երես հանելու համար, արտահոսքի համար բոլորս ամեն օր խստիվ զգուշացվում ենք, գրում է թերթը։ Ժողովուրդը գրում է վերջին մի քանի օրերին Գազպրոմ Արմենիա ընկերության աշխատակիցները զգուշացումներ են ստանում այն մասին, որ կրճատումներ են տեղի ունենալու ընկերությունում։ Մարդկանց բացատրել են, որ ստիպված է Գազպրոմը այդ քայլին գնում, քանի որ կամ պետք է գազի գինը բարձրացնեն, կամ կրճատումներ անեն առայժմ մոտավորապես 10%-ի չափով։ 3 Գազպրոմ Արմենիա ընկերության մամուլի ծառայությունից հաստատել են թերթի տեղեկությունները մեկ հերքումով, որ դա կապված չէ գազի գնի բարձրացման հետ։ 2019 թվականին ընկերության կողմից աշխատանքներ են տարվել կրճատումների իրավական հիմքերը նախապատրաստելու համար։ Ինչ վերաբերում է 2020 թվականի աշխատողների թվականակի կրճատմանը, ապա այն պետք է կատարվի փուլային, առաջին փուլում նախատեսվում է կրճատել շուրջ 600 աշխատակից, հայտնել են Գազպրոմից։ Թերթը Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանից հետաքրքրվել է, հետևում են արդյոք Գազպրոմ Արմենիա ընկերությունում կատարվող իրադարձություններին և ինչպես են արդարացնում 600 աշխատակցի կրճատումն ու դրա դիմաց գազի սակագնի ապահովումը։ Փոխվարչապետն ասել է, որ երկու հարցերը իրար հետ կապել է դիլետանտությունը, եւս մեկ անգամ վերահաստատել, որ մինչև ապրիլի 1-ը ընկերության կողմից սակագնի բարձրացման հայտ չի ներկայացվի։ Անդրադառնալով սպասվող կրճատումներին, փոխվարչապետը նշել է, այնտեղ կատարվող իրադարձություններին դետալացված հնարավոր կլինի հետևել, երբ հայտ ներկայացնի ընկերությունն ուսումնասիրություն սկսվի։ Այդ ժամանակ կներկայացվեն աշխատավարձի հետ կապված հարցերը, թվաքանակը և այլն։ Սակայն եթե ընկերությունը հայտ չներկայացնի, ապա կառավարությունն այդտեղ խառնվելու իրավասություն չունի, քանի որ դա ընկերության ներքին հարցերն են։ Ամեն դեպքում թերթն արձանագրում է, Գազպրոմ Արմենիայում զանգվածային կրճատումներ են սպասվում, որը թերևս բողոքի նոր ալիք կբարձրացնի։ Փաստը գրում է, ինչպես երևում է, մսավաճառների ու անասնաբույծների բողոքի ակցիաները բարդ խնդիրներ են ստեղծում։ Անասնաբույծությամբ զբաղվող որոշ տնտեսությունների բոյկոտը հանգեցրել է տեղական արտադրության մսի սակավությանը։ Պարզվում է, որ դա մասնավորապես ազդել է բարի սամարացի ընկերության գործունեության վրա։ Ընկերության հայտարարության համաձայն տեղական արտադրության մսի քանակի նվազման հետևանքով ընկերության մսամթերքի որոշ տեսակներ հնարավոր է առժամանակ չարտադրվեն կամ արտադրվեն սահմանափակ քանակությամբ։ Ընկերությունը նաև տեղեկացնում է, որ խնդրի կարգավորման ու մսի արտադրության ծավալների վերականգնման հետ իրենք վերստին կվերականգնեն ամբողջ տեսականին ու քանակությունը։ Հրապարակը գրում է, նախորդ շաբաթ գրել էինք, որ ՀԿՑ հատուկ կարևորության գործերի քննիչ ասատրյանը միջնորդություն է ներկայացրել դատարան Հրաչ Թովմասյանի բնակարանում և հայրական տանը խուզարկություն կատարելու վերաբերյալ, որն առաջին ատյանը մերժել էր։ 3 տեղեկացանք, որ քննիչ ասատրյանը դիմել է դատարան, նաև Թովմասյանի հեռախոսային խոսակցությունները գաղտնալսելու
եւ նախկին խոսակցությունների վերցանումները արգրավելու թույլտվություն ստանալու համար։ Առաջին Ատյանի դատարանը կրկին մերժել է միջնորդությունը, սակայն գլխավոր դատախազը բողոքարկել է եւ վերաքննիչ դատարանի դատավոր Սևար Խանբարծումյանը բավարարել է այն։ Արդյունքում երկու շաբթի օրվանից ՀԿՑ-ն սկսել է օրինական հիմքերով գաղտնալսել Թովմասյանի զանգերը եւ համապատասխան բջջային օպերատորից արգրավել է նրան նախկին հեռախոսազանգերի վերցանումները։ Թերթին ասել են, որ դատավոր Խանբարծումյանը երբևէ գործադիր իշխանության դեմ որոշում չի կայացրել, իսկ դատավորների գնահատման համակարգում ամենացածր վարկանիշն ունեցող դատավորներից է։ Իրավունքին հասած տեղեկություններով պետական վերահսկողական ծառայությունում արշալույսները խաղաղ չեն, ըստ աղբյուրի այդ կառույցում այդպես էլ չեն կարողանում կոռուպցիոն բացահայտումները մինչև վերջացնել, հրամցնելով հանրությանը։ Բանն այն է, որ ՊՎԾ-ի վրա դուրս են գալիս տարաբնույթ ծանոթ բարեկամներ, խնդրելով, որ այս կամ այն խնդրի մասին չբարձրաձայնեն։ Ավելին, վիճակը շատ ավելի անմխիթար է, հաշվի առնելով նաև այս հանգամանքը։ Ասում են, որ ՊՎԾ-ի թավշյա ղեկավարները ծառայության մուտքի մոտ հաճախ են միմյանց հետ վիճում, մինչև իսկ մեքենաներ կայանելու հետ կապված։ Մի խոսքով լրիվ մսուր մանկապարտեզ, որից լուրջ բացահայտումներ սպասելը արդեն անլրջություն կլինի, գրում է Թերթը։ Հրապարակը գրում է, որ Ռուսաստանում բնակվող հայազգի գործարար Ռուբիկ Ղազարյանը, ով հրայր Թովմասյանի կնոջ քրոջ ամուսինն է եւ ում պատկանում է հայտնի նոտարական գրասենյակը, արդեն Հայաստանում է։ Նա դեկտեմբերի 28-ին հարցազրույց էր տվել Թերթին եւ ասել, որ պատրաստվում է գալ Հայաստան, պատասխանել նախաքննության մարմնի հարցերին եւ ներկայացնել, թե ինչ պայմաններում է 2009 թվականին ձեռք բերել այդ գույքը, որը վերագրվում է հրայր Թովմասյանին եւ որի պատճառով վերջին իսկ պաշտոնի չարաշահման մեղադրանք է առաջադրվել։ Թերթին Ղազարյանի փաստաբան Հայկ Քոչինյանը տեղեկացրել է, որ ինքը հունվարի 9-ին քննիչի հետ հեռախոսազրույց է ունեցել, տեղեկացնելով, որ հունվարի 20-ին Ղազարյանը լինելու է Հայաստանում եւ ներկայանալու վարույթն իրականացնող մարմին։ Ես երեկ եմ խոսել քննիչի հետ, խնդրեցի հարցաքննությունը կազմակերպել կամ այսօր օրվա երկրորդ կեսին կամ վաղն առավոտյան, հաշվի առնելով, որ պարոն Ղազարյանը պետք է գնա։ Քննիչի հետ ձեռք են բերել փոխադարձ պայմանավորվածություն, բայց դեռևս չի զանգահարել, քննիչին ենք սպասում։ Փաստաբանն ասել է, որ նախաձեռնությունը իրենց կողմից է եղել, որովհետև հրապարակվել էր հաղորդակրություն, որում արծարծված փաստական հանգամանքները իրականության հետ աղերս չունեին։ Դրա համար պարոն Ղազարյանը վրթովված հազարավոր կիլոմետրեր է կտրել, որ գա եւ ներկայացնի իր պարզաբանումները, նշել է փաստաբանը։ Թերթը հիշեցնում է, որ սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանին մեղադրանք է առաջադրվել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու հոդվածով, խոսքը նույն քրեական գործի մասին է, որով մեղադրանք է առաջադրվել Թովմասյանի սանիկին, Նորայր Փանոսյանին։